Hayasta! Hayasta! Varem ze sireli jogavut. Iskapes huzich ore 33 tari arach nuyn aspisi yeganako arachi hanralaka tegi unetsav yev sksvets Qarabaghyan sharjuma. Tsegaspanutyunits heto mnatsats miak qrzin vore bnaketsvats er bnik İl ժողովուրդով հայերով դիմեց Հայաստանին, որ ուզում է վերամիավորվել Հայաստանի հետ։ Դա Արցախն է։ Ինքը դիմեց մեզ մայր Հայաստան։ Խնդրում եմ, ուզում եմ ձեր հետ լինեմ։ Ու ամբողջ մեր ժողովուրդը ոտքի կանգնեց։ Երկար ճանապարհ անցանք դրանից հետո։ Qarabaghyan sharjman ets amenasqzbits drvetsin nayev urish khntirner. Mek mes shat hazor eink zgum. Shat hazor eink zgum. Mek mer darshev drvetsin aveli mets khntirner. Մենք դրեցինք խնդիր ստեղծել անկախ պետություն։ Անկախ պետությունում լինի պետությունը հիմնված լինի ազգային գաղափարների վրա եւ ազատության գաղափարի վրա։ Պետությունում լինի արդարություն։ Բարգավաճում ամբողջ ժողովրդի համար, ոչ թե մի խումբ մարդկանց համար։ Պաշտպանվածություն եւ դերակատարություն աշխարհում եւ այս տարածաշրջանում։ Եվ մենք գնացինք առաջ։ Որն էր ձևը մեր պայքարի։ Աննախադեպ մենք խորհրդային միությունում առաջի անգամ հայտարարեցինք համազգային գործադուլ, ամենօր տեղի էին ունենում հանրահավաքներ, պարալիզացնում էին քաղաքը, ցույցեր, բանակցություններ եւ խորհրդային միության ղեկավարության հետ եւ Հայաստանի ղեկավարության հետ Եղան եւ շենքերի գրավումներ երկարատև ճանապարհ անցանք եւ Հայաստանում ձևավորվեց երկիշխանություն կար խորհրդային միության իշխանությունը եւ կար Ղարաբաղ կոմիտեի իշխանությունը Այդ ճանապարհը բերեց մեզ արդյունքի որոնք էին արդյունքները Մենք իսկապես կարողացանք ազատագրել Արցախը Մենք կարճատև կարճ ժամանակում ստեղծեցինք հզոր մարտունակ բանակ, մեր պարտադրված պատերազմում մենք հաղթեցինք, մեծ ռազմական հաջողությունների հասանք, մենք ունեցանք անկախ պետություն, այդ անկախ պետությունում կար և ազատության և ազգայինի սաղմեր, բայց մեզ բավարար չէ։ Եվ պատահական չէր, որ Ղարաբաղ կոմիտեն, որը բաղկացած էր 11 հոգուց, կիսվեց։ Մի մասը մնաց իշխանության, մի մասը դուրս եկավ եւ սկսեց պայքարել իշխանության դեմ, որպեսզի իրականացվեն այն խնդիրները, որը մենք մեր առջև դրել էին։ Որ իսկապես լինի բարեկեցություն ժողովրդի համար, չլինի հովարավորություն, չլինի կոռուպցիա, այդ էր պայքարը։ Եվ պատական չի, որ 96 թվին պայքարի մեջ հանդիպեցին երկու Ղարաբաղ կոմիտեի անդամներ։ Երկու հոգի իրար հետ պայքարում էին, ժողովուրդը իրանց ժողովուրդը այդ պայքարին մասնակցում էր, նպատակը էր, որ չբավարարվեն միայն անկախությամբ, չբավարարվեն միայն հաղթանակով, այլ ստեղծել իսկապես մի պետություն, որտեղ մարդիկ կարողանան բարեկեցիկ, պաշտպանված եւ օրինական կյանքով ապրել։ Եվ այդ պայքարը շարունակվեց, փոխվեցին նախագահները, բայց պայքարը շարունակվեց։ Եվ երբ որ 18 թվին առաջացավ մարդկանց մի խումբ, որ ասեց մենք այդ բանը կանենք, մենք արդար պետություն կկառուցենք, որտեղ չի լինի կոռուպցիա, կլինի հավասարություն, ժողովրդի մի մեծ հատված մտածեց, որ դա հենց այն է, ինչի համար մենք պայքարում էինք, ոչ, ասում են մեզ խապեցին, չէ, իրանք մեզ չխապեցին, մենք խապվեցին,
Որտեղ եթե դուք կարթայք այդ մարդիկ ինչ էին գրում եւ ինչ էին ասում նախորդ տարիներին, դուք երբեք այդ ճանապարով չեք գնա։ Եվ ինչ ունենք մենք հիմա 3 տարուց հետո, 2.5 3 տարուց հետո ողբերգություն։ Մենք կորցրեցինք գրեթե ամեն ինչ։ Մենք պարտվեցինք պատերազմում, բանակը ջարդվեց։ Մեր ռազմական բոլոր հաղթանակները ոչնչացան։ Պետությունը անկախ չէ։ Մեր անվտանգությունը իմ ապահովում է Ռուսաստանը, այսինքն մենք դառնում ենք այդ իմաստով լրիվ կախվալ Ռուսաստանի հետ, Ռուսաստանից։ Սրանք մտածում են, որ գնան Ռուսաստանում կծնեն Պուտինին եւ տակից էլ իրանց գործը անեն, ապա դա նշանակում է ընկերություն, չէ՞ դա ընկերություն չի։ Դա նույնիսկ դպրոցում չեր անցնում, Բաքի խաղերի մեջ տենց բան չեր անցնում։ Փչացվեց ամեն ինչ։ Իրանք փորձեցին ազգայինը դուրս շպրտել մեր ժողովրդի մեջից։ Ազատության մասին ենք խոսում, ի՞նչ ազատություն։ Սա դառնում է կամաց-կամաց ոստիկանական պետություն։ Փակում են խտակիցների ձայնը, բերանը։ Ձերբակալում են ամենա ազնիվ մաքուր երկրին նվիրված մարդկանց։ Ես որ իմացա Կարեն Բեկարյանին ձերբակալել են, ուղղակի ցնցվեցի։ Այդ ձևի երկրին նվիրված մարդուն, ինչ որ մարդիկ ձեռները շուռ ծռելով, վզից բռնելով տանում ձերբակալում են։ Այսպիսի պետություն ունենք, մենք ուզում ապրել։ Իսկ ինչ է կատարվում տնտեսության մեջ։ Ինչ մեր ժողովրդի վիճակը լավացավ, բացարձակապես ոչ։ Այսօր ելույթ կունենա Հրանտ Բագրատյանը, խնդրել եմ մի հատ լրիվ նկարագրի, թե ինչ տնտեսական վիճակում ենք մենք հիմա գտնվում։ Ողբալի է։ Կոռուպցիան վերացավ։ Ինձ ասում են, որ Նիկոլ Փաշինյանը իր թիմակիցներին ամեն մեկին մի քանի տասնյակ հազար դոլար տվել է, որպեսզի դուրս չգան իմ քայլից։ Դա կստուգենք, ճիշտ է թե ոչ, բայց դա է հիմա մեր պետությունը։ Եվ հարց է առաջանում. Կարող ենք մենք այս վիճակից դուրս գալ։ Ժողովուրդ ջան, ի՞նչ լավն եք։ Իսկապես կարող ենք։ Մենք ուժեղ ենք եւ կկարողանանք այս վիճակից դուրս գալ։ Բայց այս վիճակից դուրս գալու համար կա նախապայման։ Այս վարչակազմը պետք է դուրս շպրտվի։ Դրանից հետո նոր կսկսվեն այն իրական քայլերը, որոնք որ պետք է կատարվեն։ Իսկ ինչ քայլեր պետք է կատարվեն։ Մենք ոչ միայն պիտի վերականգնենք այն ամեն ինչ, ինչ որ կորցրել են, այլ մենք իսկապես դրա վրա պիտի կառուցենք այն պետությունը, որի մասին երազում էին։ Եթե Նիկոլ Փաշինյանը գնաված նորից գան մարդիկ, որոնց համար իշխանական տենչը, փողը, անհավասարությունը, ընտրությունների կեղծիկը, ժողովրդին փող բաժանել ընտրությունների ժամանակ մնա, այդ պետ ուրում ենք ոչ մի նպատակի չասանք, նորից մի հատ Նիկոլ կառաջանա։ Դրա համար մեր պայքարի մեջ պետք է լինի և մերժումը ներկայի, և սաղմերը ապագայի։ Այն պետությունը պետք է կառուցենք, որի մասին մենք երազել ենք։ Դժվար է լինելու։ Նախ և առաջ պետք է արագորեն վերակառուցել մեր բանակը, ապահովել մեր անվտանգությունը։ Մեր անվտանգությունը պիտի ապահովեն ոչ թե ռուսական զորքերը, այլ հայկական զորքերը։ Բանակի մեջ պետք է տեղի ունենան խոշոր փոփոխություններ կառուցվածքային։ Ստեղ և աշխատավարձերի հարցն է, և զինակոչիքների հարցն է, բազմաթիվ հարցեր կան։ Ես խնդրել եմ Սերյան Օհանյանը, նախկին պաշտպանության նախարարը, կներկացնի նաև այն տեսլականը, որ ունենք բանակի նկատմամբ։ Մեզ արագորեն պետք է վերականգնել մեր հարաբերությունները մեր դաշնակիցների հետ։ Դա ոչ միայն Ռուսաստանն է, դա և Իրանն է, և Չինաստանն է, որոնց հետ փչացրել ենք հարաբերությունները, և ընդհանրապես ցանկացած ուժ, որը պայքարում է Թուրքիայի ագրեսիայի դեմ։
Ուշ թե շուտ մենք հաղթելուց հետո, նորմալ պետություն կառուցելուց հետո հարաբերություններ կունենանք մեր բոլոր հարևանների հետ։ Բայց հիմա ոչ տեսնելական պայմաններով, այլ մեր թելադրված պայմաններով։ Դրա համար բոլոր այն պետությունները, որոնք հիմա պայքարում են Թուրքիայի ագրեսիայի դեմ, իրանք մեր բնական դաշնակիցներն են։ Փետրվարի 11-ին Աթենքում տեղի ունեցավ ժողով։ Հավաքված էին բոլոր այն պետությունները, որոնք համախմբված են Թուրքիայի ագրեսիայի դեմ։ Այդտեղ և Կիպրոսն էր, և Հունաստանը, և Ֆրանսիան, և Էմիրատները, շատ պետություններ կային։ Հայաստանը նույնիսկ ներկայացուցիչ չէր ուղարկել այնտեղ։ Իսկ միևնույն ժամանակ Հայաստանում հնչեց, որ մեր ճանապարհները Թուրքիայի հետ բաց են, քանի որ արդեն խոչընդոտ չկար, այդ խոչընդոտը Ղարաբաղն էր, հա՞։ Այսինքն ուրախացեք, որ Ղարաբաղը չունենք, խոչընդոտ չունենք հետները բանանելու։ Իրանք մեզ փորձելու են ստեպկացնել։ Այս 750 միլիոնը, որ պարտքով տվել են Հայաստանին, դրա մեջ էլ է ստեպկացում։ Նախատեսված էր 2.5 միլիարդ։ Պարտքեր տալով մեզ, իրանք մեզ կամաց-կամաց դնելու են ստեպկական վիճակում, ինչպես Եվրոմիությունը ստեպկական վիճակում դրեց Հունաստանը։ Հիշում եք, քանի տարի էր պայքարում Հունաստանը այդ պարտքերի պատճառով։ Անելիք շատ կան, բոլոր անելիքները հնարավոր են, միայն հավատացեք ձեր ուժերի, մի մտածեք, որ ուրիշներն են որոշում մեր ճակատագիրը, մենք ենք որոշում մեր ճակատագիրը, ուրիշների հետ հաշվի նստելով։ Միացյալ Նահանգների աշխարհի ամենահզոր պետությունն են, ուրիշների հաշվի հետ նստելով են կարողանում իրենց գործ առաջ տանել։ Մենք էլ ուրիշների հետ հաշվի կնստենք, բայց մենք պիտի որոշենք մեր ճակատագիրը, ոչ թե ուրիշները։ Միչև ճակատագիրը ապացելիությունը վերածրեք, ամենի բարձր։ Բայց նորից գալիս ենք նույն խնդրին, ձեր ասած խնդրին, ոնց ազատվենք այս իշխանություններից։ Ես առաջարկում եմ պլան A և պլան B։ Առաջինը որն է։ Առաջինը նա է, ինչ ցույցեր էլ մենք անենք, 100 000 մարդ էլ հավաքվի, Նիկոլ Փաշինյանը ինքնական իշխանությունը չի թողնելու։ Ես նախանձով եմ նայում վրաց ժողովրդին, ինչ կան պարկեշտ վարչապետ ունեին, որ փոքր դեպքի համար սկզբունքից ելնելով հրաժարական տվեց։ Սա հրաժարական տվողը չի։ Ուրեմն պետք է ջարդել այն հնարանները, որ ինք ունի։ Որոնք են այդ հնարանները։ Առաջի հնարանը, դա մեր ժողովուրդի, մեր հայրենակիցների այն հատվածն է, որը չի գիտակցում, թե այս պետությունը ինչ ճանապարհով է գնում, և սպասում է միջև դժբախտությունը գա չոքի իր տան դեմ, միջև իր տան դեմ դժբախտությունը չչոքի, ինքը չի հասկանա։ Մեր պարտքն է մեր հայրենակիցներին բացադրել, թե ինչ է կատարվում այս երկրում և ինչ է լինելու։ Երկրորդ հնարանը դա ուժային կառույցներն են, ոստիկանությունը, ԱԱՑ-ն, որոնք երբեմն իրանց շահից ելնելով համոզում են իրենց, որ իրենք կատարում են իրենց պետական պարտավորությունը, առանց գիտակցելու, որ ծառայելով այս իշխանության իրենք ծառայում են թուրքական ադրբեջանական ծրագրին։ Մենք պետք է կոշտ լինենք իրենց հետ, մենք պետք է համոզենք իրենց և միշտ թողնենք նահանջի ճանապարհ։ Համոզված եղեք, որ եթե հսկայական ժողովուրդ երկար ժամանակ կանգնած լինի քաղաքում, իրանք ինքնական կմիանան ժողովրդին, բայց լինել կոշտ և լինել համոզիչ։ Երրորդ ուժը դա այն պատգամավորներն են, որոնք հենարան են ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանին։ Նրանց հետ է պետք է լինել կոշտ
համոզեցուցիչ եւ միշտ թողնել նահանջի ճանապարհը։ Հայաստանը պիտի երրա։ Ամենուր պետք է լինեն ցույցեր, պարալիզացնի քաղաքը, լինեն գործադուլներ, շարասյուններով, ավտոմեքենաների շարասյուններով պետք է պատտել ամբողջ Հայաստանը, ոտքի կանգնացնել մարդկանց, հավաքել եւ միասնական ջարդել այն հենարանները, որոնց վրա հենված է Նիկոլ Փաշինյանը։ Դա պահանջում է աշխատանք, դա պահանջում է ժամանակ, բայց կա նաեւ պլան Բ։ Ցանկացած պահ, դա կլինի այսօր, դա կարող է լինի մի շաբաթ հետո, կարող է լինել 10 օր հետո, պետք է պատրաստ լինել կայծակնային արագությամբ ապստամբելով վերցնել իշխանություն։ Մենք գնալու ենք Ա ճանապարով, միշտ պատրաստ լինել Բ ճանապարին, բայց դրա համար պետք է այս շարժումը միասնական առաջ է գնալու, բայց պետք է որ տեղերում կազմակերպեն կոմիտեներ, բոլոր գյուղերում, բոլոր շրջաններում, կոլեկտիվներում պատրաստվեք ժողովուրդ։ Մենք միասնական ենք գնալու։ Ինչ վերաբերվում է այսօրվա անելիքին եւ հաջորդ օրերի անելիքին, իսկ մենք ամեն օր անելիք պետք է ունենան, Սաղաթելյան Մուշեղը վերջում կասի եւ կիմանանք այսօրվանից եւ կիմանանք այսօր եւ վաղը մենք ինչով ենք զբաղվելու, բայց ամենօրյա աշխատանք է պետք։ Մեզ պետք է վճռականություն, խելք, միասնություն։ Մեզ պետք է, որ այն մարդիկ, որոնք կղեկավարեն մեր պետությունը, լինեն ազնիվ եւ պրոֆեսիոնալ։ Մեզ պետք է, որ ժողովուրդը չգայթակղվի փոքր մոքր շահերով եւ նպաստի այս կամ այն իշխանության վերարտադրությանը։ Ղեկավարը պիտի լինի հայ եւ ոչ հայկական ազգանունով, այլ ազգերի մնացող ոգիներ։ Միկրոֆոնից մի քիչ բարձրեք։ Ես ցանկանում եմ ձեզ ուշ օրով, մենք ոչ միայն կվերականգնենք այն ամեն ինչ, ինչ որ կորցրել ենք, այլ մենք նաև կգնանք առաջ եւ կկառուցենք մեր ուզած երկիրը։ Եվ այստեղ մի երկու խոսքեր ես ուզում եմ ասեմ այն երակողմ հայտարարության մասին, որը ստորագրեց Հայաստանը, Ռուսաստանը եւ Ադրբեջանը։ Իհարկե մենք այդ պայմանագիրը ոչ մեկս համաձայն չի դրա հետ, բայց չենք կարա չեղարկել, որտեղ դրա հետևից կանգնած է պատերազմ, որը մեզ պետք չի եւ որին մենք հիմա պատրաստ չենք, բայց կգա ժամանակը այդ փաստաթուղթը կփոխվի էապես։ Բայց մի բան փաստաթուղթում արդեն պետք է փոխել, այն երկաթուղ, այն ճանապարհները, որ անցնելու են Զանգեզուրով։ Հայաստանի տարածքի բոլոր ճանապարհները պետք է վերահսկվեն միայն եւ միայն Հայաստանի կողմից, եւ ոչ մի ուրիշ պետություն իրավունք չունի Հայաստանում վերահսկել ճանապարհները։ Ես ցանկանում եմ ձեզ ուժ եւ միասնություն, միասնություն։ Thank you.